Կարո՞ղ սանուսյան սեպտեմբեր կատարածային ընթացքում քննարկվեց նաև Բարսելոնայի հետ կապված երրորդ գծի կառուցման հարցը։ Տարիներ շարունակ արդեն մոտ 11 չի կառուցվում այդ գծը, ինչն է պատճառը, երբ կավարտվեն աշխատանքները, ինչ է քննարկվել այնտեղ։ Իսկապես այդ հարցը են քննարկել էներգետիկայի նախարարի հետ, հանդիպեցի եւ ընդհանրապես գրեթե մեր բոլոր հանդիպումներում կա այդ հարցի քննարկումը, ինչպես նաև բավական գրագրություններ ունենք հարցի հետ կապված, որովհետև չափազանց կարևոր է այդ գծի կառուցումը, հաշվի առնելով, որ այդ գծի կառուցումը մեծ հնարավորություն կտա ավել քանակի էլեկտրոէներգիա արտահանել, իսկ մենք նման հնարավորություն ունենք, այսինքն ավել էլեկտրոէներգիա արտադրելու հնարավորություն ունենք։ Խնդիրը, եթե մի քիչ մանրամասնեմ, որտեղ է այս ծրագիրը իրականացվում է իրանական վարկով, իրանական ընկերություն եւ այդ բանկի ու ընկերության միջև բազմաթիվ խնդիրներ կան, որը բերել են նրան, որ ընկերության ֆինանսական վիճակը այդքան կայուն չէ եւ աշխատանքները ստաբիլ էսպես գրաֆիկով չի կարողանում անի։ Մենք նաեւ ստիպած ենք եղել բանկի հետ ելենք քննարկումներ ունեցել մեր գործընկերները եւ կարծես որոշակի դրական կարգավորումներ կան։ Վերջին այս ընթացքում էլ որոշակի բաներ խոսեցինք, հուսում եմ կարգավորենք 23 թվականին ավարտել։ Կարտանոսյան ԿՊ-ի նիստում, վարչության նիստում ինչ խնդիրեր առաջացել, դուք տեղյակ եք, ինչ են կատարվել, ինչու են որոշների ձայները սխալ հաշվել, ընդ որում 1-2-ը չէ, ընդհուկ մինչև 20 սխալ ձայներ են հաշվել Արսեն Թորոսյանի միտումնավոր էր հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ի սկզբանե իր մոտ է կասկած առաջացել, որ իր ձայները կարող է գողացած լինել։ Կարծում եմ միտում չկա, ինչպես բոլոր ընտրությունները, այդ ընտրությունը բավական տեսեք 1024 մասնակից է եղել, այսինքն բավական մարդկանց քանակը շատ, ժամային առումով քիչ, որպեսզի հնարավորինս արագ աշխատեն եւ ամփոփեն արդյունքները, տեխնացուների քանակը շատ էր, այսինքն 47 միայն վարչությանը եւ 16 վերահսկող մարմնին, այսինքն այդ հաշվարկների մեջ հնարավոր է որոշակի տեխնիկական խնդիրներ լինի, որն էլ կարծես եղել է, ընդամենը դա է, այսինքն որևէ արտառոց բան չի տեսնում։ Չնկատի ունենք, որ ի սկզբանե իր մոտ հարց է առաջացել, որ սխալ կարող է լինի, ինչից է այդ խնդիրը առաջացել, ինչն Արսեն Թովսյանը չի վստահում իր թիմակիցներին, թե տեսել է, որ սխալ են հաշվել, որովհետև առանց դու գրակ չի լինում, չէ՞, այսինքն կասկած եղել է, որ մարդը ասել է եկեք նորից վերահաշվարկանք։ Չէ, այս դեպքում կարծում եմ ծուխ գրակ չկա, կամ ծուխ գրակը նաև, որ մեր որոշ գործընկերները, տեսել եք երևի, ձայները բավական մոտիկ են, այսինքն մի քանի 3 ձայն, 2 ձայն, 5 ձայն եւ ենթադրալ այդ հատվածում գտնվող բոլոր գործընկերների մոտ էլ կարող է հարց առաջանալ, արդյոք կարիք կա մեկ անգամ եւս վերանայել, այսինքն ինձ թվում է ընդամենը հերթականություն է պատճառ հանդիսացել, քան թե ինչ-որ սեպտեմբերյան երկօրյա մարտերից հետո միայն պաշտոնապես հայտարարվեց, որ ադրբեջանական զինվաճուժերը վերջին մեկ տարվա ընթացքում մոտավոր 130 քառակուսի կիլոմետր տարածք առաջ են, հա, եկել հայկական սուվերեն տարածքի ներսեն մտել։ Մասնավորապես որ ուղություններով են սեպտեմբերյան երկօրյա մարտերից հետո եկել եւ որ տարածքների, որ բնակավայրերի մասին է խոսքը գնում։ Մի կողմից կարծում եմ դրա մասին բավական շատ պաշտպանության նախարարությունը խոսել է, մյուս կողմից հիմա մենք կոնկրետ բնակավայրեր նշենք, միգուցե միասին սխալվենք, գիտեք, որ հիմնականում դա տեղի ունեցել Եղարքունիքի հատվածում, Վայոց ձորի մասնարոպես Ջերմուկի հատվածում եւ եթե Սյունիքը ավելի կոնկրետացնենք, ներքին հանդի, բայց աշխարհագրական առումով, մակերեսների առումով ավելին ես դժվարանամ, որտեղ կսխալվեմ թվերի կամ տարածքի։ Արդյոք ձեր քաղաքական թիմը պատրաստ է հաղթության պայմանագիր ստորագրել այն պարագային, երբ ադրբեջանական զինվաճուժերը շարունակում են գտնվել մեր սուվերեն տարածքի ներսում։ Գիտեք, որ հաղթության պայմանագրի այսպես գործընթաց կա եւ բազմաթիվ անգամ ասվել է, որ այդ տարբերակը հարցերի հանգուցալուսման ճիշտ ուղղություն է, բայց նաև պարբերաբար նշվել է, որ խաղաղության պայմանագիրը ենթադրում է նաև մեր սուվերեն տարածքի վերականգնում։ Այսինքն պահանջ կա, որ ադրբեջանցիները դուրս գան այդ տարածքներից, միայն այդ դեպքում կկանգնվի պայմանը։ Հյուսիս հարավ ճանապարհի Սյունիքի հատվածում 2023 թվականից պետք է սկսվի ճանապարհի կառուցումը, այն նշում է, որ Իրանը պետք է այդ ֆինանսավորումը իրականացնի, նաև թունելի մասին է խոսում, որ ևս Իրանը պետք է դա
Irani Jankiro pe care era canadski, ca să cream ketnere, iev inciana parimas nehoske, iev tuneli mult capat. Nenke, ke kait hatvat sa bajan în kirek masi, sisianis de pi kajaran, aranzin kajarani tunel, iev kajaranis de pi agarek. Irana can comi finanța urman masin, menke kinarkelenk, menke kajarani tuneli mas. Vaisken mius, iev cu ketornele, menke unenk gorsen kener, vronce tarten. Այդ քննարկումների փուլն անցել են, հստակ է ֆինանսավորման աղբյուրները եւ երկուսի պարագայում էլ ունենք մրցութային գործընթաց։ Սիսիան քաջարանը բավական վաղ ենք սկսել եւ արդեն մրցույթի առաջի փուլը գրեթե ամփոփեցինք, հիմա ասում ենք երկրորդ փուլին, այն է այն շինարական ընկերությունները, որոնք առաջի փուլը հաղթահարել են, իրենց արդեն կտրվի համապատասխան փաստաթղթերը, որպեսզի նրանք գնային առաջարկ անեն։ Գործընթացը սպասված ես մի քիչ երկար է տևում երկու պատճառով։ Նախ հետաքրքրությունը յուրախություն մեզ շատ էր եւ շատ ընկերություններ են դիմել եւ այդ պատետները նորմալ ուսումնասիրել էր պետք։ Երկրորդը մենք բանկի հետ նաեւ գործ ունենք, այդ փաստաթղթերը միջև շրջանառում է, որոշակի ժամկետը դժվարանում է։ Հարավի կտորի հետ կապված քաջան ագարակ մրցույթը հայտարարել ենք 50 օրով, մոտ օրերս ենք հայտարարել, հույս ունենք այնտեղ նույնպես մեծ ակտիվություն կլինի եւ աշխարհում ճանաչված խոշոր շինարարական ընկերություններ կդիմեն, իսկ թունելի մասով մենք որևէ բանկի հետ վերջնական որոշակի քննարկումներ եղել են, բայց վերջնական տարբերակի չենք եղել, որտեղ ունենք ցանկություն այդ նույն իրանական իան գնացող գծի նման իրանական գործընկերների հետ աշխատել եւ եթե հնարավոր է կամ իրանական վարկով իրանական ընկերություն աշխատի կամ նույնիսկ չի բացառվում, որ պետ բյուջեի միջոցներով կարող ենք մեզ եւ իրանական կողմի համար հարմար տարբերակով տալ իրանական ընկերություններին։ Հարցանեցյան, կարծում ենք ներողություն ավարտեմ, ինչու ենք նաեւ այսպես մտածում, կարծում ենք իրանական ընկերությունները նախ կարողություններ ունեն, որոնք ես ինքս անձամբ տեսել եմ, երբ որ այցելել եմ Իրան, տեսել եմ ինչպիսի թունելներ, կամուրջներ են նրանք իզորուի վիճակի կառուցել եւ բավական լավ տպավորությամբ են վերադարձել։ Երկրորդը, կարծում ենք իրանական ընկերությունները կարող են բավական լավ նաեւ ֆինանսական տեսանկյունից լավ առաջարկ ներկայացնել։ Հարցանության, տեսեք, բան արեցիք, որոշում ընդունեցիք, որ գազաբալոնները պետք է պատատի ստուգվեն, եթե չանցնեն, հա, համապատասխան փորձարկումություն, վարորդները կտուգանվեն, տնտեսվարողները, այսինքն գազագծակարանները կտուգանվեն։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չկա մեկ գազագծակարան, որտեղ հարցնում են արդյոք ձեր գազաբալոնը, օրինակ, ստուգված է, թուղթը ցույց տվեք, թե չէ։ Եվ ինձ մոտ նաև որպես վարորդ մտավախությունը եւ հարցը առաջանում, որ ցանթամենը արված է, որպեսի ինչ որ ընկերություններ փող աշխատեն, որ մենք տանենք այդ գազաբալոնները, ստուգենք, թող տվեսնենք եւ իրենք փող աշխատեն։ Չկա որևիցե վերահսկողություն։ Մի գազալցակայան ձեր բան տվյալներով տուգանվի՞ արդյոք։ Վստահ եմ, ձեր վարորդը հաստատ կարող է, եթե գազով լիցքավորումա մեքենա, նման խնդրի բախված կլինի։ Սա ինչի համար արվեց։ Ձեր գնահատականների մի մասի հետ համաձայն եմ, մի մասի չէ։ Համաձայն եմ, որ այդ ամբողջը մշակեցինք, համաձայն եմ, որ մենք նման նպատակ ունենք, եւ համաձայն եմ, որ այդ համակարգը այնպես չի աշխատում, ոնց պլանավորել ենք, բայց հակառակն է, ոչ թե մենք գործընթաց ենք արել, որ ոմանք գումար աշխատեն, այլ ընդհակառակը, մեր գործընթացի արդյունքում բազմաթիվ մարդիկ նախաձեռնել են այդ կայաների գրանցման եւ աշխատանքի հետ գործընթացը եւ գումար չեն աշխատում։ Իսկ այն հակառակն է, նրանք այդ կայանը կառուցել են, որ գնան իրենց մոտ մարդիկ գազաբալոնները ստուգեն եւ մարդիկ գումար աշխատեն, եւ հիմա ստացվում է, երբ որ մարդիկ չեն գնում այդ կայաները, մարդիկ գումար չեն աշխատում։ Բայց հիմա տեսեք, խնդիրը հոսքեր էին, հա, կուտակվել էին մեքենաներ ու մարդիկ։ Խնդիրը ինչում է, սկզբում բավականին ասացինք, որ ժամկետները չենք փոխում, եւ ես կարծում եմ մենք ճիշտ որոշում ենք կայացել, որ ժամկետները չենք փոխել, որովհետեւ եթե դուք նայեք, մենք ենթադրենք հունիս կամ հուլիս ամսին քանի կայան ունենք, հիմա քանիսը կտեսնեք, որ ժամկետը չփոխելու արդյունք, որովհետեւ հենց մեր մոտ ինչ որ բան ժամկետ փոխում ենք, մարդիկ նորից սկսում են սպասել, իսկ մենք հիմա արդեն 50-ից ավել կայան ունենք, որոնց մեծ մասը մոտ 19 թե 18-ը Երևանում է, մնացածը մարզերում, բոլոր մարզերում կայաններ կան,
Եվ մեր վարորդները հիմա կարող են գնալ կայանի ստուգման, բայց չեն գնում, որովհետև մեր գազալցման կայանները պատշաճ կերպով համապատասխան ստուգումները չեն անում, քանի այդ հարցը տվել եք, միասին կարդանք, առավոտյանը ինձ զեկուցել մեր վարչության պետը, որ 24-ից մինչև նոյեմբերի 4, ընդ որում մեր նախարարության մասնագետներն են, ես հանձնարարել եմ, տեսչության հետ մասնակցում են, 173 կայան են այցելել, 1520 տրանսպորտային միջոց է ստուգվել և 234 արձանագրություն է կազմվել, ես ուզում եմ հիշեցնել, որ մեկ մեքենայի դեպքում դա 200,000 դրամ է և տուգանվում է ոչ թե մեքենայի սեփականատերը, այլ գազալցման կայանը, և եթե տվյալները ճիշտ են ներկայացված, դեպքեր ունենք, որ կրկնակի, երակի, այսինքն կայան կա, որտեղ 5 մեքենա է տուգանում, այսինքն 1 միլիոն դրամ միանգամից, և այդ օրերի արդյունքում մենք ունենք 80 միլիոն դրամ արդեն տուգանք, այս գործընթացը տեսչության գործընկերների հետ մենք պայմանավորվել ենք շարունակել, այնքան մինչև գազալցման կայանները խելքի կգան և կպահանջեն համապատասխան փաստաթղթերը, իսկ այս գործընթացը իրար հետ կապ ունի, երբ որ գազալցման կայանը մեր վարորդի համար խոչընդոտ կստեղծի մեքենան չի լիցքավորի և կասի գնա կայան, կարծում եմ յուրաքանչյուր վարորդ գնա կայան, այդպիսով փրկելով առաջերթին իր ու ընդհանրապես բոլորիս կյան։ Նման նախագիծ կա, որովհետև մենք ցավոք սրտի ավազի հանքերի, պարբերաբար նաև ոչ այդքան բարեխիղճ աշխատանքի արդյունքում, մի շարք հատվածներում մեր սահմանային կետերը խախտվում են, այդ գործընթացը հիմա արդեն կառավարությունում է, այսինքն մենք բավական առաջ ենք գնացել և կառավարության կոմիտեում քննարկման փուլում է գտնվում, այսինքն առաջիկայում ինքը կընթանում։ Անսանսյան, առաջիկայում արդեն ձմեռը ճանապարհները, որոնք են, որ այդքան է բարեկարգ չեն և ձմռանը պատրաստ չեն։ Եվ թվով կնշեք, ինչքան ճանապարհը ասմունքը պատրաստ է։ Մենք հիմա կարծես մոտեցել ենք 450 կիլոմետր ասֆալտապատելու շեմին, այսինքն ևս մի քանի օր աշխատելու արդյունքում մեր նախանշածին 100 կիլոմետրը կանցնենք, ընդ որում սա լավ ցուցանիշ է նրանով, որ մենք միայն ասֆալտապատմամբ չենք զբաղվել, մենք մոտ 700 կիլոմետրից ավել ճանապարհի վրա ենք աշխատել ու շարունակում ենք աշխատել, դրանից 500-ը կասֆալտապատենք, մյուսները դեռ ընթացքը կշարունակվի, իսկ ինչ վերաբերում է ձմռան նախապատրաստվելու հետ կապված, Հանրապետությունը բաժանված է 38 հատվածների, կան 38 սպասարկող ընկերություններ, ճանշիներ այսպես ասած, որոնք պետք է ձմռանը զբաղվեն այդ տարածքների պահպանման, մաքրման, անվտանգ դարձնելու հարցերով, նրանց մոտ մենք մասնագետներ ենք ուղարկել, ովքեր այցելել են, ենթեցել են արդյոք այդ ընկերությունները պատրաստ են թե չէ, երկու առումով, դա նախտեխնիկաների պարկն է, երկրորդը աղի ավազի կուտակումները նախապատրաստական, եթե 3-4 ընկերություն չհաշվենք, մնացածը հիմնականում նորմալ է, այսինքն կան ընկերություններ, որոնք որոշակի խնդիրներ ունեն մեքենաների պակաս կամ կուտակման և խոստացել են դա լրացնել։ Եվ լարսի հետ կապված, հա, արդեն պայմանավորվածություններ ունեք, որ զանգալու հետ, խաբելու հետ, ինչպես այլ ընթանքը լինելու։ Լարսում գիտեք, որ միջև ձյանգալը մենք հիմա լուրջ դժվարություններ ունենք, իսկ դժվարությունները կապված են նրա հետ, որ հայտնի դեպքերի պատճառով Ռուսաստանի համապատասխան ծառայությունները ստիպված են շատ ավելի մանրակրկիտ ու ավելի երկար մեքենաները ստուգման ենթարկել, ինչի արդյունքում հերթեր է գոյանում, այսինքն թողունակությունը պակասում է, մենք գործընկերների հետ և մենք և էկոնոմիկայի նախարարությունը ռուսաստանյան գործընկերների հետ, վրացական գործընկերների հետ բազմաթիվ կապերի մեջ են գրեթե ամենօրյա, և այնտեղ կարծես նոր հնարավորություններ կա թողունակության բարձրացման, ուղղակի նոր կետեր ավելացնելու հաշվին, հիմա իրար հետ աշխատելով փորձում ենք ինչ-որ կերպ դա կարգավորել, ցավոք սրտի հասկանալի է, որ եղանակների վատարանալուն զուգընթաց այդ խնդիրը ավելի կսրվի։
Հուսանության նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամրագրված կան ճանապարհներ, որ մենք դեռևս չենք կառուցել, որ պետք է արդեն սկսած լինենք շինարարությունը կամ ավարտած լինենք, եւ նաեւ Ռուսաստանից էլ հնչել, որ Հայաստանը պետք է այդ ճանապարհ կառուցի, ուշացնում է, ինչ ճանապարհի մասին է խոսքը։ Կարծում եմ նման խնդիր չկա, հայկական կողմը իր պարտավորությունները բավական պատշաճ կատարում է, թե երկաթուղու մասին, թե մասով, թե գիտեք, որ նաև կառավարությունը մի շարք հատվածներում մաքսային սահմանային անցակետեր տեղադրելու որոշում ունի, այսինքն այն գործընթացը, որ կա, մենք մեր մասով իրականացնում ենք, եթե ավելի հստակեցվեն կամ առաջնայնություն տրվեն որոշ ճանապարհների, որոնք ի սկզբանե կսկսեն աշխատել, որտեվ ապա շրջափակում մենք մի պահ պատկերացնում ենք, որ ամբողջը, եթե մենք հասնենք խաղաղության, ամբողջը կարող է ապա շրջափակվել, եթե որոշ հատվածներում ինչ-որ լրացուցիչ աշխատանքի կարիք լինի, կանենք։ Իսկ առաջարկ Ադրբեջանի, որ կար ճանապարհների հետ կապված, Նիկոլ Փաշինյանը կառավարության ուսի ժամանակ առաջարկ արեց, եւ որ կարող է տարածիկ ճանապարհի ներ ճանապարհի կառուցման հետ կապված Ադրբեջանի արձագանքել են, որ դա իրենց չի հետաքրքրում։ Հիմա պայմանավորվածություններ կան, բանակցություն ընդառնում են սաղմը, որովհետեւ դա եւս նոյեմբերի 9-ի հայտարարությամբ հրամանագրված այս մասին նոր ինֆորմացիա ես չունեմ, բանակցությունների հավելյալ մանրամասներին չեմ տիրապետում, բայց նորից եմ ասում, մենք եւ երկաթուղու եւ ճանապարհների մասով որոշ գործընթացներ արել ենք, եւ եթե հարկ լինի ինչ-որ բաներ անել, կարող ենք առաջ կազմակերպել։